հիմա կխնդրեմ ցույց տային այդ լուսանկարը, մենք 18-ից հետո հրապարակեցինք սա, այս դրվագը, ուրեմն իհարկե լուսանկարը բավական վատն է, որովհետև հեռվից էր լուսանկարվել, Սվիտալսկին է եւ Նիկոլ Փաշինյանի նախկին մամլոխոսնակ Վլադիմիր Կարապետյանը, որը հիմա արդեն նախկինում Ուկրաինայում դեսպան էր նշանակվել, հիմա Իտալիայում եւ կինն էլ, Աննա Հակոբյանի հետ լուրջ կապեր ուներ, եւ այդ օրերին 18-ի հեղափոխության հեղաշրջում, ասեմ, հեղափոխություն գունավոր, այդ օրերին իրենք անընդհատ հանդիպումներ էին ունենում, սա Հյուսիսային պողոտայի սրճարաններից մեկում է։ Պաստորեն Փաշինյանը այդ ժամանակ Facebook-յան էջում գրառում արեց, որ վաղը ժամը 12-ին կհայտարարեմ հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկի մասին, ակնկալում եմ համաժողովրդական աջակցություն, հետո հայտարարեց երեկոյան նույն օրը այդ մայիսի 19-ին հայտարարեց, որ առավոտյան 8:30-ից արգելափակում ենք հանրապետության առանց բացառության բոլոր դատարանների ելքերն ու մուտքերը, այնպես որ ոչ ոք ներս չմտնի, ժամը 12-ին իմ ելույթը հեռարձակվում է ուղիղ եթերում։ Նույն օրը երեկոյան, տեսեք, Վլադիմիր Կարապետյանը, Փաշինյանի մամլոխոսնակը, հանդիպում է Պյոտր Սվիտալսկու հետ Հյուսիսային պողոտայի Լապյացիա սրճարանում էր սա։ Այսինքն ինչ կարող էինք քննարկել, ստացվում է, որ այս հեղափոխություն կոչված իսկապես ներքին բան չի ունեցել, ազդակ չի ունեցել։ Սա այս ամբողջ է, այս գունավոր հեղափոխությունը արվել է եւ ներքին եւ արտաքին ազդակ, եւ դա մեծ գաղտնիք չէ, եւ ակնհայտ է բոլորի համար էլ, որ արտաքին շահառուներ կային եւ դա անթակույց է եղել։ Եվրամիության դեսպան Սվիտալսկին միայն 18 թվականին չէ, դրա նախապատրաստումը 2017 թվականի իրադարձություններին բոլոր, բայց ներգրաված, շատ ակտիվ, առանց թաքցնելու եւ 2018 թվականի հեղափոխությունից անմիջապես հետո էլ Սվիտալսկին իրեն այնպես էր պահում հանրային միջավայրում, հանրային խոսքում, դրսևորումներում, որ չէր էլ թաքցնում, որ դրա շահառուներից մեկն է։